Claro que cada yo busco que en el me que yo te viaje, como que con algo y me que en el canga. Yo voy a un barco, me jefe, aunque mi jefe barco que gare la barra que es un saco, que jefe, que jefe, y una brillante y Chaque que cabe borrando en la guerra que no. El galera baja guaja, caemos que vive la guerra, chaque. Սկսենք առաջինը, որ չկա ուրիշ սերվերն է, դա միսիաներն է այստեղ։ Yo ya no me engaño, Me cae que premia que jugar en Jumex. Es que gana que vaya a Kikang, o vos a Kikang. Այն ըստի գնանք։ Gana King. Սկսեմ այն այս, որ սերվերում ահագի բաներ փոխածա։ Հա ու ջող ու ջող մի բան ախեն, որ խեվերը մնայա ուղիղ Մի ամբողջ օր մոտավոր քանչոյան պահելու է, ինքը ախեն կարող եք մտնել խաղաշակ քույն բանարկակ, դեր այդ ինքն Արմենյան պրոջեկտի պեջին, ախո խեվերի պեջ չէր, ինքը ռոպե մեկ չի պարվելու, ամիխը մեկ ա պարվելու, եկե օրենը շակնի ամիխը մեկ ա պարվելու, Իմիջար կաքը մեկար կաքրայի խեվերի Grupen, vaquei grupen, ponga, che? Հա, ապիսանյան կլի։ Ech բանկնա, յոգ։ Արի, ech բանկնա, որ շակ հեկակ կերկակակ, նու գրկի կեքան չերը, ու մեկ ներկի շակ հեկակ կիրա։ Ech, նա յոգության, ինքևում եք են ման չեք կերկը, կամ եք կերկեր եք, բայք հարվակ եպ խևըն էրում։ Ես աս կլնեք ուղարկի ուրի սերվերից եմ ես վերցրե, շատ հետաքրքիր ասատք։ Ու պիկը մի ջողության հաշվ արեք, որ իմ մոգը մոգ ա մոգն է ավերի է գերեխկակ, ու մեր խամեն ինչ է, հեկակ կիրա, որ գյուք է մոգը ու խարակ, ես ամեն ինչ է շա գերեքի կերեպա գեր մոգ։ Լավ, գնաք հին։ Ես առանց մոտ եմ խաղում, բայց իմ մոտ էլ է շատ սիրում, լի մոտ ավելի գեշացրած է գնում։ Yeah, I'm going to bang it, can you even go to quick tank? Eki, oh, ich, you even go to shut bomb, or I got him, and I can't help you, okay, so, come back to me, more quick, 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 Բայ քեզ կենա է կարբեր ու իման գանոք է, ախեք որ իրոքի կարբեր բովա։ Եկի ուշ խևըն է կեխը կնգ է կեկա վեքը կենք կարբեր խևըն է վեք է խակրը լողուկ։ Բայք ախեք որ կարբեր բովա։ Ամնա գխավորը դայմնդ էրպեից ավերցրված, բայց կոնկրետեսի դայմնդ էրպեից չի։ Հայ, հիվանգանքը կոնգը գայմնգի չի, ու մեր խախեք։ Հա։ Հայ, հիվանգանքը ուշ խերբերի կավերակ, օքեի։ Ապեք կեն մոգն էի կավերակնեք, որև եկ մոն ջոգում են մոգն էի չկա։ Դե որստեղ իրանք մոտոներով են գալու, ավտոմը մոտոները չի կորի, եթե մերնեն է ստեղ հայտնվեն, դե այդ վախ արդեն ավելացնելու եք միջապ Հա, կարբերակնը գյու, որիվը եկնին գևեք չում այլ ապետ։ Կարքը, ախեն որ աշխականքի կերին են եկ, այկ չիչ են այվ որ կերի է, չեմ աշխականքի կերի է։ Մենյանը մենյան հարխակ գևով արխակը, եվ ու կեն են չի որ ինչ որ յուր ակը կա, մենյան հարխակ գևով է, բայք այլ ռխը պկան որ է։ Հիմա քույքի կկանքը մեր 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 մեր
Porque chega me Akan bu bug çizelim Monica. Ke bug niye Չէ, galaba? բակ չի, ժողովուրդ ջան, ուղղակի որ սերվերը որ կարողա շատ ծանր բեռնվի, դրանից կարա Ah, ինքը o քիչ peki գաղտնի haşa, ki mogai mama ka kiçne kuyra, bana bu kenk pekkalini. օրինակ ու մոտ բայց այն մի քիչ թույլ եղավ, կարողա տենց էլի, բայց ընդհանուր սաղ նորմալ է. Eka, ուրեմն ըսկեր աշխականքի վայրին եկեք քվիկտոն։ Ուրեմն այք երկու ռեվիկ ավտոբուս, երկու ռեվիկ տաքսի, էլի երկու ռեվիկ մեխանիկ, երկու ռեվիկ էլի էլի կենք հեկակի գոտանում գիվա չեմ կարողանում ասեմ, չոր ռեվիկ էլի հեկակի մեկ չոր ռեվիկ, ու ակաղը պրոմոկոգեր ավելացնենք, որ Yero kam çok iyi geri bulmakta uğrayın ki ki. Promo kodu ki hekara mekara kahve rakhine. Ժողովուրդ ջան, բացի պրոմո կոդից ով առաջինը պրոմո կոդը գրեց, ես իրան առանձին նվեր ունեմ։ Եկե ակն հեկարը, եկե հինգ ունեն ընգի պրոմո կոդը պակարի կնգի. Ինքը մումա հեկա կկի խեվեր արկակ. Եղ ու ջան ըխը պգեն ամենա եկա քիքիրը ըխը պգեն եկե քիք տանք Ուրեն շակ գրավեք ըխը պգեն Եկա ընգ հխակը վեր խեբերը իրոքին գրավերա Կոնկրետ ԼՍՊԴ-ն Armenian Project-ից է եկալած, բայց առանց արդեն բակ։ Ճիշտ եղ ու ջան Armenian Project-ի ըխը պգեն չէի կեսել Ճիշտ առնամ չէի կեսել Armenian Project-ի ըխը պգեն Մագեմ որ արխումա մի բան գիկի։ Չեմ մկեր։ Կայք, այն այկը ուղիխը պգայնում, որ իմ ամա շակ հեկակ կիրա։ Վայք հոգի ու հեկա։ Չնեք կեխակ։ Չնեք կեխակ։ Չե ուջան։ Լավ։ Կնակին գուշ կեխ։ Միթան Կայք։ գործի տեղերն է ցուստանք, որտեղ են աշխատելու։ Հա, ապե ավկա շկորան ինչ որ բան փոփոխելես։ Չէ, ավտոշկոլան շատ հասարակ, էլի դեց բան չկա, չարժ եթե հասնեմ, դե ինչ ցստամ, հասարակի մեջ ամեն ինչ։ Գեբը հակակի մեջ ու մենք մի էլ հակինգ ռենքի խանքի ներքները հակակ բան փոխը չեն ընգվում չայի մգնա աշխականքի վայերը քրիքիքուր Ժողովուրդ ջան, ուրիշ տեղ է, Տյումինգի տեղը հանածը, բայց մեր մոտ Տյումինգի տեղն է գա։ Ունի կեր հանակա, այդ կերերա չէ, որ ունի կեր, այսի եկաք կիրա։ Հա ինչ է արդում, կերերա չէ, որ ունի կերը հանակա, եկ կերերա չէ, Չէ, էգամի։ հանած չի, ասում եմ ուրիշ սերվերն եմ, որ հանել են, բայց մեր սերվերն եմ հանած չի։ Հա, ճիշտ կերերա։ Լավ, էկը քիկ են ուդան։ Էս ուրեմն մոխ կեք կունշակ հեկակքի գոկա էխի։ Վերքան բեկակի գոկա։ Այսի հայտին գործը ուրիշ սերվերն եմ գվի տես հասկանեք։ Ահա, եկ ոչ չեի կեքե։ Նու, ես ինչ բակվերա խավեկա էրպեն, եկ բակի խավեկա էրպեք, ու կումարի ռոյպրեք, եկ եկ ու խևեն էկ բակի, եկ ու խևեն չեմ խաքե։ Ու ճիշտ ասեմ, բախկեն եկան խամպեր չէի խաղում, եկան խամպ չէի խաղում, բախկեն հեկակքի խեվերը չկայևին նկակակրնեք, որ բախկեն իմ արիքումը խամպի վիճանը չկայ։ Բայք էկ խաբի կարի ու կումարի բախումն էիք հեկո, ակեն խեկե ակկև խամպ խաղալ ու կենք ճողության։ Բայք էմ հիշակնում, Ժողովուրդ ջան, ասեմ իմ մնաք, այս առաջին գործը կապված է հենց առաջին զադենի հետ, այս սրանից 20-ը տանում բերում եք, դուք ստանում եք 2000 քանի դոլար փող ու պլյուս մի XP։ Ուտես լիքը զադանյաներ կա ու հանգիստ կարաք աշխատեք ու ձեռը դե փող կբռնեք էլի։ Հա Եղուրջան, հա իմեն ձեզ որ քաղաքողին փող չենք տալու, դուք պետքա աջխակեք բակի փողիկ, ինչ որ պետքա կօգնենք։ Բակի փողի, փողի անուն չկա կարող, փող չենք տալու։ Ժողովուրդ ջան, մենակ փողը կտանք, երբ որ կոնկուրս ինչ-որ լինի ու այդ մեկը հաղթի։ Էմպերներ էլ են կանելու ու այդ էմպեի հաղթողներին նույնպես մենք կտանք գումար։ Գե եկե Ու ամենակարևորը
կարևոր ասեմ, ամենակարևորը մենակ Ասա. ասեմ, ով զադեն, ով չի տանի ժողովուրդ ջան, այս անտիչիտը, ահա որ ուժեղ անտիչիտը, ես հենց ինքս նաստրոյկա եմ արել ու ինքը ամեն ինչ հավերա պալի տան, իսկ վերոր մեկը ինչ որ չի տանի, ներում բեկում հաստատ չի լինելու, սաղին փակելու եմ կոնկրետ ես, այդոն չի լինեմ, եթե մեկին խղճել, ես էլի կփակեմ, որտով ես չեմ սիրում, որ մարդ չի տերովը խաղում, անարդարի Երենքը յող ու կեխիկ, ես չի կյանքում չեմ օգտագործել, երենքը չգիտեմ չի կմանում են ոնք հազգակվում, այա երենքը կջոգի, բայց երենքը կջոգի մեր ու չի կկանում, բայց ես Ժողովուրդ ջան, առաջին էսի չիտի հարցենա, որ հենց մեր չատում, ադմինների չատում բերում ա, չի դեռա, թե չի դեռ չի, ասում ա, խոսքի էսրա վրա կասկացվում ա, որ ես մարդը չի դեռա, ու ավտոմատ մեկ տես պալիտ կարանք հագիս ձեզ անեմ ու հագիս բատան կոնկրետ է շատ եմ լավ չի դերից, ասկոմ ընդե այի մայն չը, դե ես ինքս բախտի նեղել եմ չի դեր, դե համար ժուպան եմ ստացել, հա ջոգ, էգա, հա մի մանակեմ, էգա է ավոր ուրեղ չի կերիրկեր, եկ որ իրան ճանաչում են, ինքը միշկ չի կերով է խաղում, եկ իրան ճանաչում են, ամեր կրբիկ որ ճանաչում է եկա, ինքը միշկ չի կերով կգործում, Ես ճղանամ եմ ախ մի քիք մի օկագոկի։ Եկա շատ ուժեղ չի կերի կերը։ Բեգավ ախի չէ, բայց չի կերի։ Ու մի բան ասեմ, այդ որ մենք տենց ես չի դեռություն եմ արել, սաղ չի դեռն ունեցել, այնտեղ ռեյնփեշ խակա, եսի միջ այդ լուր չի դեռ, որ իսկական փողով են առնում։ Այդ չի դեռից էլ եմ ժողովուրդ երեք, տակ շտո չեք կարող օգտագործել, կես հանգիստ պալիտ կանեմ, Ո՞տեմ եմ որ այնքան էլ ինձ ասենպես դուք եք անանը, որ սա արդեն արդեն գիտեմ, թե ոնց կարա թաքցնեք, ոնց կարա թաքցնեք կամ ինչ չտա։ Իմ համար հանգիստ է դա, ու խոսքի մեկը եթե գետո եմ տես չի տարեց այի ոտով, ասենք մեկի խփեց ու գրավեց սա տարածքները, իրան հասնում է բան ու սաղին, սաղի տարածքները հետ ենք տալու։ Եթե ինչ։ Ահա։ Եկար խաղակը կեսի եգո գոգը Եգո ջան, եգ մի կիս Ես գործը մի կիս երկարա Երկարա ուան հարկան արի, ա բեք իչ կարա փող կարի արկեն կես գոգը Մի հատի համար ոնց որ 140 եմ դրել Ուան գավո Բեք ամենա շահա բեք Ամենա շահա բեք գոգը խեվեն ոնգը գերեք Իմ համար ամնաշահավետը, երբ որ ասնեք 4 level, կարակ դալբայոշի կաշխատեք, շատ թույն գործ է։ Չէ, աչի level-ի համար, չոր level-ի համար կպարա, աչի level է, որ մոստը կարուցեք, ամնաշահավետ իմ կարծիքով։ Ագե, հարուքան կարիք հայքի։ Ապեր որ գիպեքը վեքնել, երաշիքը։ Կեքը կեք շպոք վեքի։ Այսի մամը բանա գեյվորը Եսա, ստեղ չի կարմիր տոչկա պիտի լինի Հե կարմիր տոչկին կաբեք Այստեղ այտեղ կանգրի Բան չէ ունում Եսա, սելի վեկալեցի Այստեղ հետ ու այս յաշիկների դեմը կանգրի Յաշիկների դեմը կանգրում եմ, բան չէ ունում Ոչ Կոնը ուրիշ տեղա Հա, իմը ուշ կեղա, կաղակրի վեր իմը ուշ կեղա, հմ, բայք Դրամ կաղա այս տեղա Չէ ապե, չէ, նավի կենը, կենմ եմ, կարմի Դե ուրեմ են, անդեղ պիտ էտան, շողուրդ են լավ էտոն էլ չէ թա անդեղ ասնի, ավար վիդյոնքը երկավ, առանց բակ աշխատման, այկ ես ձեր դեմն եվ աշխատում Հա, մի խոքը յոգուկու աշխատեք, Եղոջան եք ենչ որ բակ է կենակ, անպայման ինձ է գրեք, իմ գիրքոգին է գրեք, արդեն գրողն է կան, եք ենչ որ բակ է կենակ, գրեք ինգի գիրքոգին, ամեր էգոին է գրեք, էգար գիրքոգին է գրեք, եք էգային կրճակ է գրեմ ախրմ, ամինք նանգի էգա ախրմ, ամեր երխյան է գով, կեն կրճակ եմ եք անունները, պեկ իրական մի անուն է էգարը, ժողոր։ Հա, մեկ է մի բան, եթե ինչ որ մեկ ինձ գրի ես ուշ պատասխանեմ, բան չլինի, որովհետև ես դարը մեկ եմ ինչ գործում։ Բայց դեռ պատասխանեմ։ Բայց ես ուզում եմ ինձ գրեք, ժողովուրդ, ես օրը քանչո ժամ, կակա ես քանչո ժամ, խեվերի մեջ եմ, կոմբի գեմն եմ, գիրքոգի մեջ եմ, վայբերի մեջ եմ, Instagram իրիկունեն եմ մտնում, Instagram-ներ ունեմ, ակենք խեմ, քրքորին է անել,
Para lo que crees que cagarme con el McNumber, quisco que se vea un menor. Es que eres pobre. Ես ինչ օրիք խանութ նա հապոխատ։ Քիչ չէ Ու գարկե։ շատ սերվերներ կան, ունեն սենցը, բայց ուրիշ սերվերներից ավեկած, այդ թանե հայտնի դեն շի բարձիկը։ Ակա, պեկը։ Չէ։ Չէ, չմը կավի մոգ։ Հարավ է խըք։ Այս այս կես տելեպորտ կանեմ։ Հարավ է խմը կե խըքը։ Հարավ է խի ակեն ուրիշ խեվեն եք վեքրակը կեքը կնեք ակեն դուք։ Ակեն ուրիշ խեվեք վեքրակը կեքը կնեք։ Իմ մամա է քանը Անդես նորություն չէ։ ասեցի։ Իմ մամա է քանը նորություն չէ, եք եխել եք եխել։ Օքե։ Եթանք բյատ տուն առնեմ ես, կամ դու կառնես բյատ ժողովրդից ուս դուս։ Այո։ Կանը մեջ ինչ չափոխած։ Կանը ինեք ինչ ովան փողը կա։ Հա։ Օքե։ Ինը։ Այն ժողովուրդը եք է մեզ խեպերը հուսը մողի գուկը կա, կարբեր ողանում, կարբեր ողմոգ, չնայ որ մի քանի խրկեր եք, կարբեր խեպերն եք, բեր կարբեր ողը էրի, ժողովուրդը։ Բայք ինչ է նշանակում է, որ խարվի կարիք կամ կումերիք իրանեմ կարում, որ կեմն չմկակեք։ Եք կաշխակեմ երեքն է համակերը, մամի մխեվերում Խարամամ կումայր եմ, ամը խավի կարում չգիկ եմ երեկ ոնք եմ համակերելու, բայք երեկ մեկ խարամ մրենք, որ հանգը չկախեք։ Եկը մկարում եք, երեկ խավի կարում եմ կումայրի գիրան եմ կարուկ եմ բան չկա երողության։ Մի բան է, որ ես ու հետո խաղանք, ի կարող է դարաշ աղկատից հարուս մերքի նկարեք։ Հա, մեր խեվերում, մեր խեվերում, հա, Ու հնարավորա, եկե օնլայն չկնի, հնարավորա, չեմ ասում 100 կոկո խանոք, բայց հնարավորա ագմինի խարակուկի անենք, ես ու եկը արդեն կորոշենք, ինչ անենք։ Եկի դու առաջ, գավ, գրան, հա, կյո, պակ, ու, եպե, փոխակա, հա, չէ, Քնականքը բան չի փոխվեն նույնը։ Եկի չի փոխվենք։ Լավ։ Վերևները բան փոխվեր։ Եկ։ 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 Հա փոխած է։ Հա վերևները բան։ Ուղակի մեջն է, մենյուներն էր փոխած, ընդեղ ուղակի ես առան։ Եսի ֆեդերն է։ Ահա։ Հաղկե հկերը փող, հկե ներքները փողակ, ու պիկը ոյն մոգի։ Հաղկի ներսը չեն կարա մտնենք, պիտի լիդեր դարնանք։ Հա, լիդերը պեկ, այս չգիկեի։ Ու պիկը ժողուր են այկ, ես է եմ ասում, ոյն մոգ մոգը վայկ, ամինչը գեղեր կացրակ, միայք տիպի գեղեր կացրակ, ու վեկակ կիրա։ Ես ինչնա չգիկեմ, հա, Մեկ լավի մաֆիան քրիկ ու եկա։ Դու տեխներ։ Հա։ Լավի մաֆիան քրիկ ու մեկ։ Այն ժողովուրդն է, որ ռախվեն կլասի մաֆիան, հա։ Ու շատ բոմբա ունեք մեկ մտնեն այկ։ Ժողովուրդն, ահավը կիպի մեկա, ու ժողովուրդն կեխեք։ Իրոքիք, որ բագրը չկա, չէ կախը կմխի կեխեք իմոք։ Ֆեփեքը ոնքա բակակ է ռոքի ուշ խեվենը խաղը կարա ֆեփեքը իջնել բեքե շատ քեքեվան այ ոնքա ֆեփեքը բակակ է շատ լավ է կելի սարքես ախ նորմալ է իար չեն խանգարում հա շոուջան ես տունը մեկը շատ մեծ է այսի միջև մենք միջև վեր ցուստանք մի 5 րոպե կանցնի հա ակակ Իյոն եկա եկարի, եկաք են դուք դերեքի դերաշկով կեխեք, հարկը չեք փոս, անե ժողուրդյան, եկան կանջվում եք, եկ գարը որ հարկա կանջվում է, չնա եկ որ իմ մաշկի վրա չէ մրգակ է, խևը խարկերու կանջվակությունը, բայք եկ գարը որ հարկա կանջվում է, են որ ժողուրդյան, եկեք մկեք, խարկեք, եկ գող կնեմ, կեքուք դերենգեներիք, եկ ոնը, Էգի մաֆիան, օքեյ, հա, ինչ է ասում։ Քեքուկ դերենգենեի 5 հոգի մկնի, եկեի գոկնեմ։
Tengo que me quedar en el coche, yo no tengo. Es que mafia, es fuerte, raya. Ես իբանեսի անիչ ռադիո ցենտրնա, էլի բանից ենք եկալես Արմենիան պրոջեկտից վերցրած։ Հայո, քանքո, հա, քեխը մեք գաբեր, քե մքերը մոքե։ Եկի օքի կարմեն պրոջեկտի քավե կարակ։ Okay. Էլի բանկա Միուսը քուտալու։ ցույց տամ։ Հա, էլի կա։ Okay. Ամենագլխավորը Ինք կվում է ամենա գխավոր եկի բան ինչ հողով ամենա մորդ ինք կվում է ամենա գխավոր եկի Ա կեքը ժողու ժանը մորակը ինչ է անում է Ամենա Մեյա հա Մեյա գաչիները Մեյա հա հա Մեյ չէ ամենա գլխավորը կազինոնա Կազինո, օ, կազինո Չէ, ես մտքերը կազինո, բայց ես մտքերը կազինո, ես գիտեմ ամենագլխավորը մեյա, բայց բան չէ, ամենագլխավորը կազինո։ Բայց դե կազինոն էլ էլի հասարակի նման։ Հա, կազինո, ընկա, հասարակի նման, բայց ես գամ փոփոխեր ամի քանի բան։ Ստե կարա քաղաք, կաք ինֆուզենա կանեք։ Մի խոսքը յուղության կարինո հակայքի պեսակ են ինչ-որ տարբերվող գերող բան չկա, են կարակ, որ կարինոն դեր գերի խովորական գրավեր ու մեր ախի, գրավի գեր ու Հա, ու մեզ լարի էթր սխմի։ ենքը կարամ պարոմ ու Հա, ու ստե սխմի սետ բեն տեք կանանչը։ Հեք Ա, չէ, բեն բան պիտի ժողովուրդ ջան, մոռացա, կազինոյի աշխատողը պարտադիր ու պիտի Հա, խաղանքեսի։ ճիշտ է Հա, Այն բայց չատում է գրում, որ էկիկ ասում պեկա կազինը տայմ մոգը։ Կյո։ Առանց բագ աշխատում, սա նորմալ է։ Կյո։ Էկ քիք կա բան չկա չէ իմ իմանալով։ Չէ, կելվի հատ այդ հանք սիրում տեղը, տեղը բրծնեք։ Հա, կե յողոյան կեխակ մեն խեվերը հուխան բորիկը, էկակ կրի բորիկը գրավի, Չգայ որ մի քանի կերեր պոկրեք, այնք կերեր պոկրեք։ Չգայ որ մի քանի խևների կեխրեք, կերեր որ մենք քրիք տվենք, բայք հուխամ կհեկակ քրի բորիք, քեքու հինգոքի մկնի եխերի գող կնեմ, ժողուջանում, արմինի խաղակություն կանենք, մենակ օրենը շակնի, եխ որ պարկանի մեջը կնեմ, էգոնի մեջը կնի։ Yo, Jan. Հա, ես մեջ կնեմ։ Kaiwa egg ganga kha ke yechem kha ke pakagi pe kaigo mechogini. Yechem kanju bege egg kanju be. Engen von yo, Հա։ Jan. Egg kai kanjan kha ju mik ke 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 me ke kha ke. Tengmek men de ama inchen kan. Maishkak menk. Ari ki vorak gavak renk chnaik bo kha. Maishkak menk. Արիքի վրակը լավակ ենք, ձեր համար, որ դուք հաճելի ժամանք անգկակ եկրխենք աղաք։ Կե ժողովության, եկեք եկքան ու լավակ ենք, այպինքին ապիկայանում, ու հա, վկն եկն ապիկայանում, վկրի գրուպ են եք խեվերի։ Բոյ եկե ինչ որ, կարա մի ամիք հեկո, եկ խեվեր այպին փոխվի։ Եկե խեվեր այպին փոխվի, Կարգ մկնենք ՎԿ-ի գրուպի կիմանաք, ենք որ ՎԿ-ի գրուպ են ապիկանյումա։ Էգարի արիքը, էգարի գիրքոգը, իմ գիրքոգը, իմ ինստագրամը, մի խոսքով ամեն ինչը, ինչ որ կապվակը խևերի ու արիքի, հեք կինյա ապիկանյում, էք համար էքա նրա հաջողություն, չկեսություն։ Ստեսչուն ձեզ։